Ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր ծրագրի հյուրին։ Հայաստանի պետական կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Արամ Հարաբեկյան։ Բարի առավոտ, պարոն Հարաբեկյան։ Ընդհանրապես վարկյաններ առաջ զրուցում էինք այն մասին, որքան կարևոր է վաղ առավոտյան լավ դրամատրությունը։ Ինչ կասեք այդ մասին։ Գիտեք, դա ինձ թվում է ամբողջ օրվա այդ նախասկիզբն է հիմնականում։ Ես պիտի ասեմ, որ ես 3 ամբողջ օրը ես առավոտը շուտ գնացել եմ Ղարաբաղ, գիշերը շատ ուշ վերադարձել եմ, 18 ժամ ճանապարհորդության մեջ եմ եղել, գնել եմ միայն երևի 3.5 ժամ, բայց նաև ունեմ շատ երկար օր իմ առջև, որը սկսում է ձեր ստուդիայից։ Շատ շնորհակալություն, հուսանք, որ այն հաջող կանցնի։ Այս տարի, երբ զրուցում ենք հատկապես դասական երաժշտության ներկայացուցիչների հետ, կարծես ամեն ինչ կենտրոնանում է Արամ Խաչատրյան 100-ամյակի այս տարեդարձի շուրջ։ Եվ այդ մասին եմ վկայում նույնիսկ ձեր հյուրախաղերը բոլորովին վերջերս Մոսկվա եւ Սանկտպետերբուրգ։ Երևի Արամ Խաչատրյան, որպես երաժիշտ, որպես կոմպոզիտոր, ինչ է այն ձեզ համար։ Իհարկե, Արամ Խաչատրյանը, գիտեք, ուրեմն մեր դասական երաժշտության ամենախոշորագույն դեմքն է։ Եվ պաստորեն այս տարի լինելով իր 100-ամյա հոբելյանականը, ինձ թվում է մենք մեր բոլորի պարտքն է, եւ մեր նաեւ նույն ժամանակ մեր ստեղծագործական, այսինքն նաեւ ստիմուլն է, որ մենք Արամ Խաչատրյանի այսպես ոգով ամբողջ տարին կարողանանք ոգով, այդ ոգով մենք մեր ստեղծագործական տարին կարողանանք գներեք, ես առավոտյան մի քիչ շուտ եմ ես երեք պատմեցի, այո, բայց հիմա ես կարծում եմ կարողանամ կենտրոնանալ։ Ինչևէ, Արամ Խաչատրյանը եզակի ինքը կերպար է այն իմաստով, որովհետև ոչ թե ինքը մեծ կոմպոզիտոր է միայն, այլ նաև այն եզակի հայն է, որ իր միջոցով ամբողջ աշխարհը ճանաչում է հայությանը, եւ դա նվաճել է իր ստեղծագործական, ուրեմն, երաժշտությունով պաստորեն։ Արամ Խաչատրյանի երաժշտությունը միայն հայկական երաժշտություն չի, եւ պաստորեն այդ երաժշտությունը այսօր դարձել է համամարտկային, բայց ինքը ոգեշնչվել է հայկական երաժշտության ակունքներից, եւ ինքը գտել է շատ յուրահատուկ յուրովի մեկ ոչ, որ կարողացել է այդ միջոցով շատ օրիգինալ ձևով ներկայացնել իր օրիգինալ ստեղծագործական միտքը հայկական երաժշտության, ասենք, ակունքով։ Մենք չունենք վերջին հյուրախաղերի տեսաժապավեն, այսինքն Մոսկվա եւ Սանկտպետերբուրգ, բայց կարծում եմ կպատմեիք նաեւ տպավորությունների մասին։ Երևի թե ավելորդ է հարցը, ինչպիսին էին տպավորությունները կամ հանդիսատեսի ընդունելությունը, հասկանալի է, որ հրաշալի, բայց մի փոքր մանրամասնեիք։ Այո, ուրեմն մենք հունիսի 4-ին Մոսկվայում, Մոսկվայի կոնսերվատորիայի մեծ դահլիճում, ուրեմն Արամ Խաչատրյանի 100-ամյակի իր ծննդյան օրվանից 2 օր առաջ, մենք այդ համերգով հանդես եկանք։ Դա շատ հետաքրական մեկ հատ, կարելի ասել, այդպես ակցիա էր, այն առումով, որ կամերային նվագախումբը, ուրեմն, նշում էր Արամ Խաչատրյանի 100-ամյակը։ Ինչպես որ գիտեք, Արամ Խաչատրյանը կամերային նվագախմբի համար որևէ ստեղծագործություն չի գրել, եւ ուրեմն հետաբար մենք ներկայացրեցինք մեկ ծրագիր, որ ինքը խորհրդանշական իմաստ ուներ, այսինքն մենք ներկայացրեցինք 4 սերունդ հայ կոմպոզիտորներ, սկսած Կոմիտասից մինչև ժամանակակից, Էդվարդ Միրզոյան եւ Ռուբեն Ալթունյան, եւ նաեւ ներկայացրեցինք, ընդհանրում եմ, նույնիսկ հնչեց երաժշտություն, որը հնչում է Ռուսաստանում առաջին անգամ, խոսքը Ռուբեն Ալթունյանի Խաչատրյանն է ստեղծագործության մասին էր։ Այո, եւ հետաբար մենք այդ փոխադրումը, որ մենք արդեն նախատեսել էինք այս տարվա համար, քիչ առաջ մենք տեսանք մի փոքրիկ հատված, որ Բերլինում էին կատարել, ուրեմն դա ներկայացրեցինք, ուրեմն համերգի ավարտին։ Եվ նույն ծրագրով նաև մենք հանդես եկանք ամսի 6-ին, հունիսի 6-ին Սանկտպետերբուրգի, ուրեմն, կոնսերվատորիայի դահլիճում։ Ես պիտի ասեմ, որ տպավորությունները շատ բարձր են, հատկապես ինձ համար Սանկտպետերբուրգ քաղաքը,
շատ ուղղակի ես հիացած եմ այդ քաղաքի վրա, այնպիսի մի քաղաքի, որ ցանկանում ես վերադառնալ նորեն։ Անկեղծ ասած, միշտ այսպիսի կարծիք կա, որ ամենախստապահանջ հանդիսատեսը ոչ թե Մոսկվայում է, ոչ թե Եվրոպայում, այլ հենց Սանկտ Պետերբուրգում։ Դուք զգացիք այդ։ Ես կարող եմ ասեմ, այո, գիտեք, որպես դիրիժոր ընդհանրապես ձեր մեջ կդեպվի, ուրեմն ունգնդիրն է, բայց ընդհանրապես միշտ այդ աուրան կարողանում եք իրեն շատ լավ զգալ, ճշմարտություն կա ձեր ասածի մեջ, շատ շատ հետաքրքիր, հետաքրքրված, էմոցիոնալ նույն ժամանակ ուրեմն հանդիսատես է։ Եվ մենք հիմա հրավիրվել ենք նորեն 3 համերգով Աշնանը վերադառնանք Պետերբուրգ, որը ավելի ծավալուն ծրագրերով, 3 տարբեր ծրագրերով պետք է ուրեմն ներկայանա։ Ի վերջո իմ կարծիքով կարևորը այն է, որ հանդիսատեսը գա հաճույք ստանալու, վայելելու երաժշտություն, այլ ոչ թե սխալ փնտրելու, ինչպես հաճախ լինում է։ Այդ իհարկե։ Ես ուզում եմ ընթերցել այսպիսի տողեր, որոնք կարծում եմ անպայման ձեզ հայտնի կլինեն, այնուհետև իմ հարցը։ Boston Globe-ի քննադատ Ռիչարդ Դայները ձեր մասին ասել է այսպես. Արամ Հարաբեկյանը գիտի, ինչպես ոգևորել նվագախումբը, որպեսզի ստանա նրանից այն, ինչ ուզում է։ Իսկ ինչպես եք ոգևորում ձեր նվագախումբը։ Գիտեք, երկար, երևի երկար նյութ է սա, գիտակցական չի վստահորեն, այսինքն սա հատուկ մեկ գիտակցական հարթության վրա չի արվում։ Ինձ թվում է աշխատանքի մոտեցումը, այսինքն երաժշտական աշխատանքի մոտեցումը, դա բերում է այդ ոգևորությունը, երբ որ դու ինքդ արդեն լավ ձևով հուզված ես և ոգևորված ես, այն նրան, որ նվիրված ես, որ աշխատում ես, դա բնականաբար վարակիչ է։ Ես ենթադրում եմ, որ երևի այդպես պիտի լինի։ Եվ ուզեք չուզեք, գիտեք ինչ, ամեն անգամ նյութեր վերցնելուց, նույնիսկ այն նյութերը, որ անգամներ ես ղեկավարել եմ և շատ լավ գիտեմ, այդպես ասած, գիտնալը պաստորեն սահման չունի, որտև ամեն անգամ մի նոր աշխարհ է բացվում, և եթե հայտնաբերում ես ինչ-որ մի նոր ասելիք, դա ինքնիստինքյան բացում է մեկ հատ նոր հորիզոն, և հետևաբար մեկ նոր էներգիայի աղբյուր և ոգևորություն։ Այնուամենայնիվ հաճախ դա մեկնաբանության ենթակա չէ և պարզապես զգայական աշխարհում է, այդ զգայական աշխարհում է պայմանավորված։ Այո, իհարկե։ Պարոն Հարաբեկյան, նրանք, ովքեր թեև մի փոքր գիտեն կամերային նվագախմբի մասին, գիտեմ, որ դուք հանդես եք եկել ձեր նվագախմբով աշխարհի ամենատարբեր հեղինակավոր համերգասրահներում, և ոչինչով մեր մարզի, տարբեր մարզերի համերգասրահները չեն զիջում, այսինքն ձեր ուշադրության կենտրոնում է նաև Հայաստանի մարզերը և մեր հայրենակիցները։ Քանի որ քիչ հետո դիտելու ենք մի ժապավեն, որը ամբողջությամբ նվիրված է Զանգեզուրի ձեր շրջագայությանը, գուցե մի փոքր այդ մասին։ Գիտեք, պաստորեն նվագախմբի ստեղծագործական կարևորագույն առաքելություններից մեկը նաև, որ մենք երաժշտություն տանում ենք ժողովրդին, հետևաբար ամբողջ համերգաշրջանի ընթացքին շատ կարևորություն ենք մենք տալիս ուրեմն նվագախմբի արտագնա համերգները տարբեր շրջաններում, և մենք ունենք տարի մի անգամ, այսպես ավելի ինտենսիվ մի քանի օրվա ուրեմն հյուրախաղեր, որ մենք մեկնում ենք ինչ-որ մեկ ուրեմն ուղությամբ, և մենք արդեն այնտեղ մի քանի օր մենք այնտեղ ապրում ենք, օթևանում ենք, և այդ շրջակա մեծ ուրեմն ռադիուսում, կարելի ասել, ուրեմն հնարավորին չափ համերգներ ենք նվագում, և ուրեմն այս տարի էլ հուլիսի սկզբին, հուլիսից 3-ից 6-ը, ուրեմն երրորդ անգամ համար մենք ուրեմն գնում ենք Ղարաբաղ, և համերգներ պիտի ունենանք ուրեմն Ստեփանակերտում, առաջի անգամվա համար հուլիսի 4-ին պիտի մենք նվագենք Գանձասարի վանքում, նաև պիտի ես նշեմ, որ մենք դա էլ մեր, ես շատ հետաքրքրված եմ, երբ մենք ժամփորդում ենք, մենք ունենք այս հրաշալի վանքերը Հնադարյան, որը բոլորն ունեն շատ յուրահատուկ ակուստիկներ,
հետեւաբար մենք գնում եւ այս վանքերի մեջ, այսինքն զգում ենք այդ մթնոլորտը։ Եվ հուլիսի 5-ին, որի մասին ես հետո կպատմեմ, ուրեմն մենք ունենալու ենք Շուշիում մի շատ աննախադեպ մեկ ուրեմն համերգ, բացօթյա, կարելի ասել տոնական համերգ, բացօթյայի բոլոր բարդություններով, բայց շատ լավ նպատակի համար։ Շատ լավ, մենք դիտենք Զանգեզուր կատարած ձեր շրջագայությունից մի հատված, եթե չեմ սխալվում, առաջին քաղաքը դա Կապանն էր։ Դիտենք մի կատարում, որից հետո կշարունակենք զրույցը։ Խնդրեմ տեսանյութը։ Լսում ենք Բիզայի Կարմեն Սյուիտից մի հատված, որը կարծում եմ շատ համահունչ էր առավոտյան տրամադրության հետ։ Մայստրո, բազմաթիվ արժեքավոր պատվոգրեր, պարգևներ, քանշաններ ձեր մեծ արվեստի դիմաց, իսկ ամենամեծ գնահատականը որն է։ Այդպես կարող եմ ասել, որ գիտեք, անցյալը միշտ իհարկե անցյալը ստեղծում է այս ներկա պահը, այսինքն բոլոր անցյալի փորձառությունը, անցյալի նվաճումները, եթե կարելի ասել, բայց ինձ համար ամենակարևորագույնը նաև որ այս պահին մենք որտեղ ենք, այս պահին ինչ հարթության վրա ենք այսօր, և ամենամեծ հոգեկան վարձադրում գիտեք ինչ է, երբ որ դուք կկատարում եք մեկ համերգ և տեսնում եք մեկ աչքի արտահայտություն համերգից հետո, անկախ բոլոր ծափահարություններից, որ այդ կոնտակտը ստեղծվել է։ Կարող է պատահել լինեն բոլոր ծափահարություններ, բայց կոնտակտը ստեղծված չլինի։ Բայց անշուշտ ես խոսում եմ մի ուրիշ հարթության, այսինքն որտեղ ծափահարությունները կարող են լինեն շատ այսպես ոգևորությունից,
բայց երբ որ լինում է ոգևորություն եւ ներքին կոնտակտ, սա կարող եմ ասել ամենահրաշալի բանն է։ Հավանաբար փոքր չէ նաև ձեր կոլեկտիվի դերը։ Իդեպ, ինչպես են ընտրվում երաժիշտները, հասկանալի է, որ բոլորն էլ պրոֆեսիոնալ երաժիշտներ են, ավարտել են մեր Երևանի Կոմիտասի Ավանդական Կոնսերվատորիան, այնուամենայնիվ կա որևէ սկզբունք, որին հետևելով երաժիշտները կարող են դառնալ հատկապես Հայաստանի Պետական Կամերային Նվագախմբի երաժիշտներ։ Իհարկե, որ կա սկզբունք, ես համարում եմ, որ Կամերային Նվագախմբի երաժիշտները մեր լավագույն երաժիշտներն են։ Գիտեք, մենք արդեն մեկ ընտանիք ենք հիմնականում, և սկզբունքը շատ բարձր երաժշտական պրոֆեսիոնալիզմն է հիմնականում, առաջին հերթին, և դրա հետ միասին նաև մարդկային գործոնը շատ մեծ դերակատարություն ունի, որտեղ դու միայն բարձր պրոֆեսիոնալիզմով չի, որ դու կարող ես նվաճումներ ունենալ, այլ այդ մարդկային գործոնը պիտի թույլ տա, դու պիտի կարողանաս թույլ տաս քեզ, որ նաև քո պրոֆեսիոնալիզմով մենք բոլորս միասին կարողանանք գտնենք այդ միավորը, որ սա կարողանա վերել կապրել հիմնականում։ Ի վերջո, նվագախումբ նշանակում է մեկը մյուսին լսելու արվեստ։ Միանշանակ, այո։ Եվս մի կատարում, դարձյալ կարծում եմ համահունչ առավոտյան դրամատուրգիան, Շտրաուս մեր եթերում, որից հետո կվերադառնանք ստուդիա։ Խնդրեմ տեսանյութը։ Շարունակենք մեր զրույցը, կարծում եմ այն հետաքրքիր է բոլոր նրանց համար, ովքեր այս պահին հետևում են Երևան հեռուստաընկերության առավոտ ծրագրին։ Հետաքրքիր է իմանալ անմիջապես ձեզանից, թե որն են ղեկավարի կարևոր հատկանիշները։ Պետք է կոլեկտիվի հետ լինել որպես ընկեր, թե պետք է այնպես անել, որ կոլեկտիվը միայն հարգի ձեզ, կամ վախենա, կամ, չգիտեմ, ձեր սկզբունքը աշխատանքային։ Ես այդպես կձևակերպեի, անել ոչինչ, բացի մի բան, ուղղակի զուտ ելնելով երաժշտական աշխատանքից, մնացածը ինքնիստինքյան, եթե դա հնարավոր է լինում, մարդ կարողանա դա գտնել իր ամենայն մերկությամբ և անկեղծության մեջ, որ շատ դժվար է, ինքնիստինքյան բոլոր ուրիշ գործոնները իրենք շատ ճիշտ ձևով ուրեմն հավասարակշռվում են։ Ես չեմ գտնում, որ հատուկ ինչ-որ աշխատանք պիտի տարվի, որ դիրիժորը նվագախումբի կողմից սիրված լինի կամ հարգված լինի, դա բոլորը վաստակում ես, դու վաստակում ես քո աշխատանքով միայն, այսինքն դու դա չես կարող ոչ պարտադրել, ոչ ցանկանալ, ինչպես կիշարաճացեք, ոչ վախեցնել, և այն, եթե նույնիսկ կարողանաս անես, դա լինելու է արհեստական, և դա որևէ ոչ արժեք ունի, ոչ իմաստ հիմնական։
երբեմն մեկ հայացքով կարելի է հասկացնել։ Միանշանակ։ Նաև ես եզրակացեցի, որ կարևոր է ոչ միայն հմուտ եւ արհեստավար դիրիժոր ունենալ, ղեկավար, այլև լավ ընկեր։ Կարևոր քիչ հետո այն տեսանյութը, որ դիտելու ենք, անկեղծ ասած, ինձ անակնկալի մի փոքր բերեց, որովհետեւ ներողություն, բացարձակ չի զգում, որ ձեր նվագախմբի մեջ դուք ղեկավար եք։ Երաժշտությունը շատ ակտիվ է, երաժշտությունը շատ հումորային է եւ ես իմացա։ Իմացա ինչ։ Մոնտաժը կատարված է շատ համահունչ այդ երաժշտության։ Համամենք մեր զրույցը նաեւ այդ դիտումով, որից հետո կշարունակենք զրույցը։ Շակարյանի երաժշտությունն էր մեր եթերում, որը դարձյալ, այսպես ճիշտ ասած, ես միտումնավոր է ընտրում, լուսավոր երաժշտություն։ Ես տեսնում եմ, դուք բերել եք շատ հետաքրքիր լուսանկարներ, հավանաբար, որոնք մեկնաբանության կարիք են զգում։ Այո։ Ուրեմն, ես կցանկանայի սա եթերում եւ նաեւ ձեզ ուրեմն ցուցադրել այս լուսանկարը, որը տեսնում եք այս հրաշալի կառույցը։ Այո։ 1901 թիվ, սա գտնում է Շուշիում, սա Շուշի ռեալական ուսումնարանի շենքն է, որը ունեցել է շատ կարևոր պատմություն, 40 տարվա շատ կարևոր պատմություն և նշանավոր ուրեմն դեմքեր, թե ուսանել են և թե դասավանդել, ինչպես Հրաչյա Աճարյանը, որ դասավանդել է այս ուսումնարանը։ Ուրեմն այս ուսումնարանը պատերազմի ժամանակ շատ վնասվել է, տանիք չունի, ներսի մասը, ես կարող եմ մեկ ուրիշ ուրեմն լուսանկար ցույց տալ, սա ընդհանրական է։ Ուրեմն այս տարի մենք որոշեցինք Շուշիում, ավարտելով մեր Ղարաբաղյան հյուրախաղերը, ուրեմն այս կառույցի առջև 60-ի տոնական համերգ անցկացնել։ Սա լինելու է մի
շատ կարծում եմ շատ հետաքրական համերգ, որովհետև լուսավորվելու է ամբողջ շենքը հատուկ լուսավորությամբ, և մենք ունենալու ենք, այսինքն, հարմարություններ, բեմահարթակներ են պատրաստվելու և այլն, այսինքն մի բան, որ նման բան երբևիցե Շուշիում չի արվել։ Ներողություն, որ հարցում եմ, իսկ գուցե այն կունենա բարեգործական բնույթ նաև։ Այո, նպատակը նաև, որ մենք ուշադրությունը սևեռել այս կարևորագույն, այսինքն թե գիտությունների և թե արվեստի ուսումնարանին, և իր վերականգնմանը որպես, կարելի ասել, նոր արվեստի մեկ համալիր և նաև փառատոնների վայր հիմնականում Շուշի համար։ Այսինքն սա լինելու է մեկ հատ ակցիա նպաստելու այդ ծրագրերին, որտեղ արդեն այդ ծրագրերը ուրեմն ընթացքի մեջ են Ղարաբաղի կառավարության կողմից։ Եվ պատրաստում են ձեզ դիմավորելու։ Այո, այո, մեծ ոգևորությամբ, հենց երեկ էլ ես ամբողջ օրը մեկ մեծ ուրեմն մասնագետների թիմով մենք Ղարաբաղ էինք այս ամբողջ մանրամասնությունները ուրեմն ուսումնասիրելու, որտեղ հսկայական աշխատանք կանելու։ Ես կարծում եմ, եթե չեմ սխալվում, երևի մոտ 100 մասնագետներ և վարպետներ պիտի գնան նախորոք մի քանի օր առաջ, մի քանի բեռնատարներով, ուրեմն այս ամբողջ սարքավորումները և այս ամբողջ ուրեմն շենքը, այսինքն նախապատրաստելու համերգի համար։ Համերգին ելնելու է հուլիսի 5-ին, երեկոյան ժամը 10-ին, բացօթյա համերգը մոտ կազատե բոլորին, բնականաբար, և մենք պիտի ունենանք նաև հյուրեր թե Հայաստանից, թե Ղարաբաղից և նաև արտասահմանից։ Ես որպես հեռուստատեսության աշխատակից անմիջապես մտածում եմ, որ դա գրանցվի տեսաժապավենի վրա, որպեսզի մենք էլ հնարավորություն ունենանք։ Ես պիտի ասեմ, որ նաև այդ գաղափարը ունենք, որ սա մենք ֆիլմ ենք անելու, ամբողջ պրոցեսն ենք ֆիլմ անելու, այսինքն պրոցեսը ոչ թե միայն համերգը, այլ ինչ դարձավ, ինչպես ստեղծվեց։ Եվ այս ֆիլմը պիտի ոչ թե ինքնանպատակ է, այլ այս ֆիլմը պիտի ծառայի հետագային, ուրեմն այս ուսումնարանը ուշադրության կենտրոն դարձնել և հնարավորություններ ձեռք բերել, որ հետո լինի այս ուսումնարանը ուրեմն վերանորոգել և վերականգնել։ Շատ լավ։ Շատ անգամ, երբ իմ հյուրերին այսպիսի հարց եմ ուղում, թե ինչ երազանքներ ունեք, հյուրերը պատասխանում են և ես զգում եմ, որ պարզապես առաջիկա ծրագրերն են։ Մինչդեռ ես անձամբ զատում եմ երազանքները ծրագրերից, դրանք խիստ տարբեր են։ Այդ դեպքում ինչի մասին է երազում մայստրո Ղարաբեկյանը և ինչ ծրագրեր ունի, եթե իհարկե գաղտնիք չի։ Եվ թե ծրագիր, գիտեք, ձեր հարցը հետաքրքիր է, որտև երեկվա իմ ապրումները և փորձառությունները, ինչպես քիչ առաջ ասեցի, մենք մի մասնագետների, իրոք մասնագետների մի խմբով մեկնեցինք Շուշի, բոլորը իրենց ոլորտներում ուրեմն ուսումնասիրեցին, մենք վերադարձին, գիտեք, 7 ժամվա ճանապարհ մենք ամբողջ քննարկում էինք, և նաև նույն ժամանակ իրար երևի ավելի մոտից ծանոթանում, և ես առավել ևս ավելի քան համոզվեցի, որ գիտեք ինչ երազի մասին ենք խոսում, որ մենք ինչքան բան ենք կարող անել, եթե ցանկանանք, մենք ինչքան պոտենցիալ ունենք, մենք ինչքան հնարավորություններ ունենք, եթե այդ բոլոր ցանկությունները իրենք այսպես սևեռվում են մեկ ուղղությամբ, ուղղորդվում են մեկ ուղղությամբ, պաստորեն այս Շուշի ռեալական ուսումնարանի համերգը, սա միայն նվագախմբինը չի, սա մեր բոլորինն է, այսինքն ես այդպես եմ տեսնում, որ այսպիսի կարևորագույն պատմական մեկ անցյալ ունեցող մեկ ուսումնարան, եթե մենք կարողանանք վերականգնել որպես արվեստի, և նույնիսկ կարելի այդպես ասել արվեստի, նորարական արվեստի, երաժշտության, թատրոնի և փառատոնի մեկ հատ վայր, սա կլինի հոյակապ նվաճում։ Երեկ ես հասկացա, զգացի, որ սա հնարավոր է, ահավասիկ երազ, երազ, որ կարող է իրականացվել, և շատ հաճախ ենք մենք մտածում, որ գիտեք, մենք երազում ենք, բայց մեզ թվում է, որ այնքան հեռու է, անհասանելի է,
Այո, երազը միշտ անհասանելի է, բայց երբ տեսնում ես, որ ինչքան մեկ պոտենցիալ ունենք, միայն ցանկություն է հարկավոր, անկեղծ ցանկություն, որը բերում է նվիրվածություն և բերում այդ միավորումը, և ահավասիկ որևէ սար կարելի է շարժել։ Ես նաև ընկալում եմ ձեր պատասխանը որպես խորհուրդ, որտեղ շատ անգամ մենք մեր երազանքներին նայում ենք որպես անհասանելի մի բան, միջդեռ պետք է գոնը մեկ քայլ անել և ով գիտի գուցե կհասնենք։ Մայստր, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև ձեր պատասխաններից ակնհայտ է, որքան զբաղված եք։ Շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեզ այցելելու։ Ես եմ շնորհակալ։ Մենք սիրով պատրաստ ենք ոչ միայն լուսաբանելու, այլև ներկա գտնվելու ձեր համերգներին, որտեղ որ դա հնարավոր է իհարկե, և միշտ հյուրընկալել մեր ծրագրում։ Շնորհակալություն։ Մենք մեր հանդիպումը դարձյալ ավարտում ենք կամերային նվագախմբի կատարումներից մեկով։ Բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր